Կարճել։ Կարճելին տեսա աղբանոցի մոտ, կանչեցի, Կարճել, էստեղ սպասի, գալիս եմ հիմա։ Կարճել, սպասի, գալիս եմ։ Բարև փիսոնիկներ, ո՞ւր գնաց Կարճելը։ Վերևից ասեցի սպասի, հա, այստեղ ես դու։ Ոչինչ, գիշերը հանգիստ քնել ես։ Կարճել, արի, արի։ Աղբամաններից էս կողմ արի։ Ինչ ես ման գալի աղբամաններում, հա, Կարճել։ Արի, հիմա։ Կեր, ո՞նց ես Կարճել։ Հա? Գժուկ, էս բաները մազը մնացել ա, փշերը վրա է, տայ գիժ։ Էս ինչ ա, օ, էս ինչ վերք ա գլխիդ Կարճել, բայց արդեն չորացել ա։ Կարճել, բայց էդ գլխիդ էս ինչ վերք էր, հա։ Հա։ Կամաց, մի խեղդվի։ Էսի, էս ինչ վերք ա։ Կլինի մի օր տարին սկսվի, դու վերքերով չլինես Կարճել։ Հին վերքը արդեն չորանում ա։ Հələ ինձ նայ։ Կեր, լա։ Ա, սառույց ա, չեմ կարողանում, դու հանգիստ կեր։ Մեքենաները, ակերը պտտում ա, չեն կարողանում դուրս գալ, դու հանգիստ կեր Կարճել։ Չորացել ա վերքը։ Արդեն մշակման ենթակա էլ չի, ինքը անցնում ա։ Դե լավ, էլի ավելացնեմ, կեր ու գնա, սիրելիս։ Կարճել, որ աչքդ չլինի աղբամանների կողմը։ Կեր, կեր, հանգիստ կեր։ Գիտի, կարող ա մի օր էլ էս շեկ կատվին հետդ վերցնես, բարձրացնես վերև։